Բայց ում դեմ է պատրաստ։ Մեր ինչ գործն է, Ադրբեջանը մեծացնում է իր ռազմական բյուջեն, թե չի մեծացնում։ Բայց դա մեզ չի առնչվում։ Ադրբեջանի միակ հարևանը Հայաստանն է։ Բայց ում դեմ է պատրաստում ըստ ձեզ։ Ինչու ասում։ Ոչ, հրավիրեք Իլհամ Ալիևին ստուդիա, նա ձեզ հարցերին կպատասխանի։ Ես Դե դուք եք այդ տեսակետը առաջ քաշում, ասում եք ինչու։ Չէ, ես տրամաբանականը, չէ, Ադրբեջանի միակ հարևանը Հայաստանը չէ։ Այս պնդումը սխալ է, թե ճիշտ։ Այդ պնդումը ճիշտ է, բայց միակ այն հարաբերությունները, որը Հայաստանի հետ ունի, Ադրբեջանը Հայաստանի հետ որևէ խնդիր չունի։ Որևէ խնդիր չունի։ Վստահ եք։ Վստահ եմ։ Բայց պատերազմից հետո։ Ինչ պատերազմից հետո։ Այսինքն ամեն ինչ հարթ է այս պահին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև կան բազմաթիվ չլուծված խնդիրներ, որոնք լուծվելու են տարիների ընթացքում, գուցե ամիսների, գուցե տասնամյակների։